Պետական եկամուտների կոմիտեի մաքսանայգության դեմ պայքարի վարչության գուգարքի տարածաշրջանային բաժնի և ազգային անվտանգության ծառայության Տավուշի մարզային վարչության նոյեմբերյանի բաժնի աշխատակիցների կողմից իրականացված ուսումնասիրության արդյունքում տեղեկություններ են ստացվել, որ Հայաստանի Հանրապետությունում գործող կազմակերպության սեփականատերը պատրաստվում է Հայաստանից Ռուսաստան արտահանել ՍԻԿ ձկնատեսակի ձկնքիտ, ապրանքները ոչ իրենց անվամբ հայտարարելու եղանակով։ Տասված օպերատիվ տեղեկությունների իսկությունը ստուգելու նպատակով ՊԵԿ-ի դեմ պայքարի վարչության աշխատակիցները մաքսային հսկողության են ենթարկել Հայաստանի Հանրապետությունից Ռուսաստանի դաշտություն արտահանվող տարածման հայտարարագրով հայտարարագրված 4520 կիլոգրամ համակաշով և 3840 կիլոգրամ զտակաշով իշխան ձկնատեսակի հատիկավոր ձկնկիթը։ Արդյունքում բավարար կասկած է առաջացել, որ զգալի մասը հնարավոր է հանդեսանում է ՍԻԿ ձկնատեսակի խավիար։ Իրականացված հսկողության արդյունքում պարզվել է, որ ընկերության կողմից հայտարարագրված իշխան ձկնատեսակի կարմրավուն ձկնկիթի փոխարեն փաստացի առկա է 4918 կիլոգրամ համակաշով և 4260 կիլոգրամ զտակաշով ՍԻԿ ձկնատեսակի նմանվող դեղնավուն մանր հատիկավոր ձկնկիթ։ Հայաստանի Հանրապետության կառավարության 2022 թվականի թիվ 2002 որոշման համաձայն սահմանվել է Հայաստանի տարածքից ՍԻԿ-ի ձկնկիթի արտահանման ժամանակավոր արգելք։ Ուստի հայտնաբերված ՍԻԿ ձկնատեսակի նմանվող դեղնավուն մանր հատիկավոր ձկնկիթից վերցվել են փորձանմուշներ դրանց իրական տեսակը պարզելու համար։ Նշանակվել է դատակենտանաբանական փորձաքնություն։ Համաձայն փորձաքնության եզրակացության հայտարարված ապրանքները չեն հանդիսացել իշխան ձկնատեսակի, այլ սահմանների ընտանիքի ՍԻԿ տեսակի ձկնկիթ է եղել։ Փաստի արդյունք մաքսային կարգավորման մասին Հայաստանի Հանրապետության օրենքի 316-րդ հոդվացի հատկանիշներով կազմվել է մաքսային կանոնների խախտման վերաբերյալ արձանագրություն, իսկ կազմված նյութերը տրամադրվել են ՊԵԿ իրավաբանական վարչություն հետագա ընթացքը որոշելու համար։ Պետական եկամուտների կոմիտեի տեղեկատվության և հասարակայնության հետ կապերի բաժին։